Ուր ես, արա, հիմա ինչ ես մոգոնե։ Արի ստեղ, Մասիս քաղաքում ինչքան լամպուշկա կա, պիտի գողանանք։ Ավելի, Ռաֆո, ինչ ես ուզում կլինի, թող ես հանգիստ ապրենք։ Մարքեթինգային պլանա թույն, դեֆիցիտ ենք ստեղծում լույսերի, գալիս են լամպուշկա առնելու, մենք էլ լուստրա ենք ծախում։ Արա իդեալական, իդեալական։ Բա ոստիկանությունը, բան, դու չես մտածել։ Մտածել եմ, բայց իրանցը չէ, իրանցը չարժի գողանալ, էդի մի քիչ արդեն չայրեր չուրա, էլի, մենակ բնակիչներին եմ։ Իսկ մի գիշերում ո՞նց ես պլանավորում սաղի տները մտնես։ Չխնդաս վերես, բայց ձմեռ պապից եմ հարցրել, ինքը ոնց է անում, նույն ձև։ Ցնդվել ես։ Մի թեթև, էս հողի վրա, բայց вообще մարդ ես կարող պատասխանի, ինքը ոնց է անում։ Ինքն էլ է, չէ՞ կարում անի, կանենք։ Բայց էս հերացի փողոցին Մասիսի չենք կպնում, որովհետև սա կկասկածեն, որ էլեկտրոշինն է անում։ Դրա համար չենք Փորձանք ես դու։ Չէ, փորձանք մարքեթինգային պլան է էսի թույն։ Մեր մոտ լուսավորության հետ կապ ունեցող ամեն ինչ կգտնեք, ամեն ինչ, տեպցելից մինչև լուստրա, լամպուշկա, ձեր հարևաններին սաղին զգուշացրեք, վաղը պետք է գալու։ Լավ, Ռաֆո, արդեն քեզ պալիտ ես անում։ Վաղը պետք է գալու, էլ չգնաք հասնեք մեր Երևանի մասնաճյուղ, ստեղ Մասիսին է, կգաք մեծածախի գները, հələ էժան, կգաք ստեղ, լավ։ Վայ, Մասիս, Մասիս, չգիտի վաղը ինչ ա սպասվում իրան։ Աննաս ունես, արա։ Կինոյի պես ուզեցա։